Իհարկե ինձ համար միշտ պատիվ է լինել Տիրոջ տան մեջ եւ արտոնություն է կանգնել Աստծո ժողովրդի առաջ եւ Տիրոջ ներկայության առաջ։ Որովհետեւ նրա ներկայությունից է որ մեր կոտրված սրտերը բժշկվում են։ Եթե հերքենք, որ սուտ է ամեն ինչ, մարդիկ ուժեղ են, կարողանում են դիմանալ, տղամարդեն եւ այլն, կարծում եմ դրա մեջ այդքան էլ ճշմարտություն չկա։ Մարդը ոչ մի բանի էլ չի դիմանում, բայց երբ որ նա գալիս է, այո, կոտրվել է մեր սիրտը, այո, վերքեր ենք ստացել, բայց գիտենք բժշկողին, գիտենք մխիթարողին, եւ սա օգնում է մեզ։ Կարծում եմ սրա մասին դեռ երկար տարիներ կխոսենք, որովհետեւ այս անիրավ անդորեն պատերազմը հենց բան բերեց մեր ազգի գլուխը ընդհանրապես, եւ հիմա էլ Ուկրաինայում է շարունակվում, Ռուսաստանում, այնտեղ Ուկրաինայում էլ քրոջս ընտանիքը փախան գնացին այն ժամանակ, որ երեխեքը ապահով լինեն, այսօր քրոջս տղային են, արդեն առաջի գծում նայա պատերազմի մեջ։ Կարծում եմ ինքդ քեզանից չես փախչի, բայց կարող ես փախնել Աստծո մեջ եւ ապահովություն ունենալ։ Ապահովությունը նա չի, որ Աստված քեզ կպահի երկրի վրա միայն։ Եղբայրներ, քույրեր, շփոթված կլինենք, եթե ասենք, որ Բարսելոնայի ծածկոցի տակ բնակվողը, ամենակարողի հովանավորության տակ հանգստացողը միայն երկրային արժեքներ են։ Շփոթված կլինենք, եթե չգտնենք նրա մեջի հավիտենականը, մենք շփոթված ենք։ Մենք պիտի կարողանանք գտնել նրա մեջի հավիտենականը, Աստված կպահի։ Հրաշալի է, որ Աստված հրադարձի ճանապարհին եղբայրներին պահելա, եւ սրա մասին վկայում ենք, սրա մասին խոսում ենք, այո եւ ամեն, հալելույա։ Աստված պահում է, բայց Աստված ամենասկզբից մեզ իր մեջ է պահել։ Եվ մի խոսք, որ կուզենամ անպայման նշեմ, մի վախեցեք նրանից, որ մարմինն են սպանում։ Սա Տեր Հիսուսի խոսքերն են։ Կարող ես շոշափել կողքինիդ մի թեթև, ասես, այս մարմինը, այս մարմնի հետ է, մի վախեցեք նրանից, որ մարմինը սպանի։ Դա կարող է լինել դշնամու փամփուշտը, դա կարող է լինել կորոնավիրուսի հետևանքը, դա կարող է լինել այլ հիվանդություն։ Այլ վախեցեք նրանից, որ մարմինն էլ, հոգին էլ կարող է կորցնել գեհենի մեջ։ Ահա թե ումից է պետք վախենալ։ Աստծո վախ ունենանք մեր մեջ, ամեն։ Որտեղ Աստծո վախը մեզ թույլ չի տա, որ գնանք սխալ բաների մեջ։ Հրաշալի է Տերը։ Իհարկե մեր կյանքի ընթացքում շատ փոթորիկներ եւ ալիքներ են լինում, շատ բաներ են բարձրանում, վիճակներ են բարձրանում, ու կարծես թե ուզում են քեզ խորտակել, քեզ ոչնչացնել, եւ դա երբեմն շատերիս կյանքում հաջողվում է։ Կարծես այդ փոթորիկը կուլ է տալիս քեզ, սուզում է քեզ, բայց եթե որ դու քեզ հանձնում ես Տիրոջը, քեզ գցում ես Տիրոջ գիրկը, Հիսուսին ես նվիրում քեզ, Հիսուսը գալիս է, ինչպես Պետրոսին եկավ այն փոթորիկի մեջ, երբ որ Պետրոսը նայեց չորս կողմը, տեսավ փոթորիկը, սկսեց սուզվել։ Հիշում եք այդ դեպքը։ Մինչ այդ նա ուղիղ նայում էր Տիրոջը եւ վստահ քայլերով գնում էր դեպի Տերը։ Հենց հայացքը շեղեց Տերոջից այն գետինը, որ պնդացել էր, այն ջուրը, որ պնդացել էր Հիսուսի ներկայության մեջ, եւ հաստատակամ քայլերով դու կարում ես այդ հեղեղուկ ջրերի վրա պինդ քայլերով գնաս, երբ որ աչքդ կտրես Տերոջից,
այդ գետինը քոտակից կփախնի եւ դու կսկսես սուզվել։ Իմ կոչս է, որ մեր աչքերը չշեղենք Տերոջից եւ չնայենք այդ փոթորիկներին։ Տերը, ինձ օգնական լինի, որ մինչեւ կյանքիս վերջը Տիրոջ ողորմությամբ կարողանամ սրա մեջ մնալ եւ դուք էլ ինձ հետ միասին։ Մի երկ կա, որ կուզենամ Նարեկիս հետ կատարեմ։ Շատ անգամ է իմ նավակը ալեկոծության հանդիպել, սպառնացել է փոթորիկը իր ալիքներով ինձ ծածկել։ Շատ անգամ է իմ նավակը ալեկոծության հանդիպել, սպառնացել է փոթորիկը իր ալիքներով ինձ ծածկել, տվացել է այս պայքարում, որ նավահանգիս չեմ հասնի, կգտնեմ վախճանը ծովում, ծովի ալիք նոր անսկլինի, տվացել է այս պայքարում, որ նավահանգիս չեմ հասնի, կգտնեմ վախճանը ծովում, ծովի ալիք նոր անսկլինի, եւ ամենա դու պարզապես շարի վրայով փոթորիկն անդարտեսնում ես, հույս ես տալիս քո հայտնելով, օխրում է իմ դարտմությունը ուրախության օգնում է իմ դրդությունը ուրախության խաղաղության, շողում մեջ հորիզոնը թվում է հել չկա Yeah.